Ողջույն բոլորին։ Տեսախցիկով աշխատել մենք սովորեցինք, իսկ այսօր կսովորենք աշխատել տեսախցիկի առջև, ինչպես խոսել անմիջական, ինչպես ընդհանրապես լինել անմիջական, ինչպես կապ ստեղծել լսարանի հետ եւ այլն։ Սրանք շատ կարեւոր կետեր են, որովհետեւ YouTube-ում միշտ գնահատվում է անմիջականությունը, բնական խոսքը եւ պահվածքը։ Ողջույն բոլորին։ Ինչպես կապ ստեղծել լսարանի հետ։ Դե առանց վարձանի։ Այսօր խոսենք մի շատ կարեւոր։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ Եթե օրինակ համեմատենք հեռուստատեսության հետ, այնտեղ ամեն ինչ նախապես գրված է, տեքստերը անգիրառված են, իսկ թերությունները մոնտաժով շտկված է։ Եթե ուզում եք հաջողության հասնել YouTube-ում, պիտի փորձեք դուրս գալ այսպես ասած հաղորդավարի կերպարից, լինել ավելի բնական, խոսել պարզ եւ իհարկե միաժամանակ գրագետ։ Օրինակ, ինչու են բոլորը սիրում lifestyle ժանրի վիդեոներ, որովհետեւ այնտեղ հանդիսատեսը կարողանում է տեսնել սիրած վլոգերի բնակարանը, նրա սենյակը, առօրյա կյանքը եւ այս դեպքում ավելի հասանելի է լինում իր սիրելի վլոգերը։ Ու այս դեպքում հիմնականում վլոգերները նստած օրինակ անկեղծ զրուցում են իրենց լսարանի հետ։ Եթե նոր եք սկսում տեսախցիկի առաջ աշխատել, հավանաբար կլինեք աշկանդված, ավելի շատ լարված, ձեր խոսքը ավելի ձիգ կլինի ու անբնական կլինի։ Դա նորմալ է, որովհետև երբ ես էի սկսում, նույն խնդիրները կար իմ մոտ, բայց ես սովորեցի հաղթահարել դրանք, իսկ այսօր կասեմ, թե ինչպես է ամեն ինչ անել։ Պետք չի նման դեպքերում հուսահատվել եւ մտածել, թե ոչինչ չի ստացվի եւ ամեն ինչ թողնել մի Պետք է անընդհատ փորձել նկարել, լսել այն, փորձել անընդհատ սովորել ձեր ձայնին։ Երևի նկատած կլինեք, որ ձեր ձայնը ուրիշ է թվում, երբ լսում եք ձայնագրած նյութը։ Դա նորմալ է, որովհետև դրա համար ուղղակի ժամանակ է հարկավոր, որպեսզի դուք ինքներդ սովորեք ձեր ձայնը լսել։ Փորձեք լսել ու նայել ձեր տեսանյութը լսարանի աչքով ու հարցեր տվեք ինքներդ ձեզ, արդյոք ես կնայի տվյալ տեսանյութը կլսեի այս մարդուն, ով խոսում է այս տեսանյութի մեջ, թե ոչ։ Փորձեք հայելու դիմաց շատ խոսել, այսպես դուք ինքներդ ավելի շատ ձեզ կճանաչեք եւ արդեն նկարահանված տեսանյութերը դիտելիս չեք զարմանա օրինակ ձեր տեսքի վրա։ Սկզբում կարող եք նկարել միայն ձեզ համար, որպեսզի դուք նայեք ու անդադար սովորեք ինքներդ ձեզ, բայց նաեւ կարող եք խորտնել, հարցնել մտերիմներից, ովքեր տեսանյութը նայելուց հետո կարող են ձեզ որոշ չափով գոնե օգնել։ Բայց հավատացեք, մինչեւ համարձակություն չհավաքեք ու ձեր առաջին վիդեոն տեղադրեք YouTube-ում, այդպես չեք կզգա դրա ամբողջ ազդեցությունը ու չեք ազատվի նրա վախերից։ Ձեր խոսքը բնականից բացի պետք է նաեւ հիշ փող լինի։ Գուցե ինչ-որ բար կամ արտահայտություն ունենակ, որը միայն ձեզ է բնորոշ, եւ որոնք մարդկանց մեջ ավելի շատ կտպավորվեն, նույնիսկ շատ դեպքերում կսկսեն նրանք ձեզ կրկնօրինակել։ Նկատած կլինեք, որ տարբեր YouTuber-ներ տարբեր ձև են ողջունում իրենց վիդեոներում։ Դա կարծես դարձել է իրենց բրենդի մի մասը։ Շատ օրինակներ կան։ Хай-хай, свай Вангай. Хай-хай, свай Вангай. Եթե ուզում եք ձեր վիդեոներում լինել անմիջական, հիշեք, որ չպետք է ձեր տեսախցիկի դիմաց խոսքը տարբերվի առօրյա ձեր խոսելած ձևից։ Փորձեք շփվել լսարանի հետ այնպես, ինչպես օրինակ շփվում եք ձեր ընկերների հետ։ Ամեն դեպքում մեր բոլորիս խոսքը միշտ չէ, որ հասկանալի է ու պարզ։ Լավ կլինի մի քիչ աշխատել ու մշակել այն։ Օրինակ, հաճախ բարձրաձայն կարդալ գրքեր, դասեր, հոդվածներ եւ այլն, կամ օրինակ բոլորիս հայտնի շուտ ասելուկները։ Օրինակ, մուկը մաթեմատիկ կտա, տանկարասը պատին կտա, արտաքին տեսքը նույնպես շատ կարեւոր է։ Հիշեք, որ հագուստը նույնպես պետք է համապատասխան լինի այն թեմային, որի մասին որ խոսվում է վիդեոյում, կամ այն տեղանքին, որտեղ որ նկարվում են տվյալ տեսանյութը։ Եթե նկարահանում եք վիդեո տանը, ապա հավատացեք, որ երեկոյան կամ տոնական հագուստը այդքան էլ ճիշտ չի ընկալվի։ Դրա համար ընտրեք ավելի, այսպես ասած, տնային հագուստ եւ ամենակարևորը շատ չշպարվեք։ Օրինակ, այսօրվա մեր վիդեոյի ֆոնի հետ ես չէի ընտրի կարմիր գույնի հագուստ, որովհետեւ այս դեպքում ես կձուլվեի ֆոնի հետ։ Կադրի մասին արդեն խոսել ենք ու այդ կանոնները բոլորը իմանալով փորձեք տեսախցիկի ու ձեր միջև այնպիսի հեռավորություն թողնել, որ օրինակ գլխավերևում մի քիչ ազատ տեղ մնա։ Եթե ձեզ պետք է ցույց տալ այն միջավայրը, որտեղ որ նկարում եք, ավելի ընդհանուր պլան վերցրեք։ Եթե ուզում եք մտերմիկ զրույց ունենալ ձեր հանդիսատեսի հետ կամ ուզում եք ավելի ազդեցիկ երևալ, լավ կլինի օրինակ տեսախցիկը ավելի մոտ լինի ձեզ։ Դե չենք մոռանում, որ լավ կլինի նաև, որ լինեք տեսախցիկի օբյեկտիվի հետ նույն մակարդակի վրա։ Իհարկե, ձեզ հոգեհարազատ ոճը գտնելու համար լավ կլինի, որ շատ բաներ նայեք, որպեսզի հասկանաք, թե որն է ձեզ ավելի շատ դուր գալիս։ Չենք մոռանում նախապես պարապել, պատրաստվել, փորձնական լիքը վիդեոներ նկարել, որպեսզի հետո ավելի ինքնավստահ սկսեք տեղադրել ձեր վիդեոները YouTube-ում։ Ու հիշեք, որ մեկ է ձեր առաջի տեսանյութից դուք գոհ չեք լինելու։ Դրա համար ուղղակի պետք է նկարահանել տեսանյութը, տեղադրել YouTube, ստանալ արձագանք ու հետո սովորել ինքներդ ձեր սխալների վրա։ Այսօր այսքանն էր, հաջողություն։